ασία είναι που σε κοινά ατόμα σαβαρά πατούν πέρα παρήμαστε να τσιάν πιτσάτε πέρα πως τι κανακάμ πάτε τούλτσε παλής κατολικοσί να ρατσιάνλ ուշահամալի տարածք։ Երկու մաս կարող եմ առանձնացնել՝ էմոցիոնալ եւ մասնագիտական։ Էմոցիոնալ առումով իհարկե չեմ պատասխանի, որովհետեւ մասնագիտական էթիկայի կանոններով եմ սահմանափակված։ Մասնագիտական առումով կասեմ, որ մենք իրականում նախ պետական մարմիններից ենք պարզաբանումներ պահանջել, որպեսզի հասկանանք, թե խնդիրը ինչու՞ է կայացել, բայց ես ինքս նաեւ պատրաստվում եմ խոսել եկեղեցու հետ հասկանալու համար ընդհանուր խնդիրները։ Բնականաբար կարևոր է նախ երկու կողմին լսել, հասկանալ հարցերը։ Եվ այստեղ մի երկու հարցության տեսանկյունից, երևի թե շատ կարևոր հարցեր կառանձնացնեմ։ Նախ, որպես մարդու իրավունքների պաշտպան, պարզապես նկատի ունեցեք, որ ինձ համար չափազանց կարևոր է իմ հրապարակային խոսքում ունենալ այնպիսի հավասարակշռված դիրքորոշում, որը յուրաքանչյուր կրոնական համոզմունք ունեցողներին, այդ թվում նաև աթեիստերին, կցուցաբերի, այսպես ասած, ընդհանուր պաշտպանվածություն եւ ցանկացած անձ, ով ունի ցանկացած տեսակի կրոնական համոզմունք, կսկսա, որ այդ թվում մարդու իրավունքների պաշտպանի տեսանկյունից պաշտպանված է, եւ այս առումով ես մշտապես եմ ոչ ես հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ, եւ բայց շատ մեծ հարգանքով եմ վերաբերում իրականում թե աթեիստներին, թե ցանկացած այլ կրոնական համոզմունք ունեցող անձանց։ Հիմա ինչու եմ սրա վերաբերյալ խոսում, պարզապես նկատի ունեցեք, ես օրինակ իրականում ես շաբաթվա ընթացքում առնվազն մեկ անգամ եկեղեցի եմ այցելում եւ այլն, բայց դա հրապարակային չէ եւ նաեւ իմ դիրքորոշումներից որևէ մեկը չի կարող կողմնակալություն նկատել, քանի որ ես օրինակ Իրանի քաղաքացիների կրոնական համոզմունքների պաշտպանությամբ շատ դուր զբաղվում եմ Հայաստանում, այդ թվում ազատությունի ձեռքման վայրերում եւ մի շարք այլ հանգամանքների տեսանկյունից։ Հետեւաբար նկատի ունեցեք, որ ի տարբերություն շատ այլ պաշտոնատար անձանց, ես նաեւ այս առումով ինչ որտեղ հրապարակային խոսքի տեսանկյունից սահմանափակված եմ եւ նաեւ կողմնակալության ցուցաբերման, բայց մի կարևոր հանգամանք կա, որը ես կուզենամ հատուկ արձանագրել, այն, որ հայ առաքելական եկեղեցու պատմական դերակատարությունը մեր սահմանադրությունը ըստ էության ինքնին ամրագրել է, եւ շատ կարևոր է, որպեսզի պետության եւ եկեղեցու փոխհարաբերությունները իրոք ներդաշնակ լինեն։ Կարծում եմ այդ ներդաշնակությունը խաթարված է միանշանակ, որովհետեւ մենք դա բոլորս տեսնում ենք, այսինքն չտեսնել այդ ամենը չի կարելի, եւ կարծում եմ, թե եկեղեցին, թե պետությունը պետք է իրենց վերաբերելի բոլոր գործիքակազմերը կիրառելով փորձեն ոչ միայն իրենք ներդաշնակություն ձևավորել այդ հարաբերություններում, այլ ես ինքս որպես մարդու իրավունքների պաշտպան, այսինքն ապակ քաղաքական մարմին, պատրաստ եմ նաեւ այդ կամուրջը հանդիսանալ բոլոր հնարավոր խնդիրները լուծելու տեսանկյունից։ բնականաբար այստեղ երկու հնարավոր սուբյեկտներն են պետք է պահպանեն իրենց վերաբերելի կարգավորումները, թե գործիքակազմերը։ Կնարեք դե պետությունը շատ ավելի լայն հասկացություն է ընդհանրապես իրավունքի տեսության տեսանկյունից, բայց պետական իշխանությունը բնականաբար այդ պահին, հա, հատկապես պետական իշխանությունը, պետական, ուզում եք հիմա դասախոսվում կարդամ, թե ինչ է պետությունը։ Հետաքրքիր է, որ ասում եք պետության եւ եկեղեցու փոխհարաբերությունները խաթարված են։ Այդ պետության մեջ նաեւ մենք ենք, մեր փոխհարաբերությունները խաթարված չեն։ Դուք կոնկրետ նշեք, ու՞մ հարաբերությունները են խաթարված, եւ եթե կարելի է, երկու կողմից պաշտոնական դիրքորոշում են հնչել, ինչու են արգել եւ եկեղեցու պաշտոնական ազդեցություն հնչել, թե ինչ է եղել իրականում։ Այս երկու խաստերը համատրելով ձեր դիրքորոշումը կայացրեք։ Դարձալ, նորից կանտրադառնամ այն հանգամանքին, որ չանտրադառնալով նրան, թե իրավունքի կամ պետության տեսության տեսանկյունից ինչ է պետությունը, որովհետև դա շատ երկար դասախոսություն կընդհատի, ընդհատում եմ, միգուցե դուք արդեն կարդացել եք, եթե նման հարց եք տալիս։ Կանտրադառնամ ընդհանուր, հա, այս հարցերին վերաբերելի հանգամանքներին, խնդրի վերաբերյալ կարող եմ խոսել, այո, յուրաքանչյուր կողմից պաշտոնապես դիրքորոշումը ստանալուց հետո, բայց նորից եմ ասում, այստեղ կարևոր չէ օրենքի տեսանկյունից, հա, հարցի լուծումը, որովհետև եթե նույնիսկ, հա, իրավունքի տեսանկյունից խնդրի լուծումը, օրինակ, հա, ձեզ այդքան հաճո չլինի կամ միգուցե որևէ այլ անձի հաճո չլինի, ես այստեղ շատ ավելի լայն խնդիր եմ տեսնում։
խոսում, մեծ խնդիր եմ տեսնում եւ բնականաբար ես խաթարումների մասին չէի խոսում, ես խոսում էի ներդաշնակության անհրաժեշտության մասին, որը ցանկացած պետության տեսանկյունից կարևոր է։ Իհարկե շատ կարևոր է, որպեսզի Հայաստանում բոլոր կրոնական կազմակերպությունները իրենց զսկան հավասար, սա որպես մարդու իրավունքների պաշտպան ես հատուկ եմ արձանագրում, որովհետեւ մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից իրոք դա առաջնահերթ է եւ պետք է նկատի ունենանք նաեւ այսօր աշխարհում առկա միջազգային չափանիշները, բայց դարձյալ ցանկացած սիմվոլիկ, հա, երևույթի նկատմամբ մեր վերաբերմունքը պետք է հենց այդ սիմվոլիկ երևույթին վերաբերելի կանոններով իրականացնել։ Տիկին իմանացան կարծիքի վերետավորների գործողությունների հետ կապված մի 30-40 հոգով արգամավոր էին ծայծում, մեկի աչքն էին հանում, ինչ գործ է, ինչ է կարել այս մասում։ Նաև բեմայի ընթարկելը։ Չեք տեսել մեր հայտարարությունը։ Երևի թե չեք տեսել, որ այսպիսի հարցեր կան։ Հայտարարություններ անում է գործողություններ, հստակ, ի՞նչ։ Տիկին Մանասյան, մի բերետավորների։ Ինչ գործողություններ, կներեք, հելի, քանի որ բոլորը այսպիսի հարցեր են տալիս, հիմա կուզենամ ձեզանից հասկանալ, դուք որպես քաղաքացի եւ որպես լրագրող, ի՞նչ գործողություններ չեք տեսել հայտարարությունը նորից եմ ասում։ Շատ ծառայողական, շատ ծառայողական հայտարարություն, կներեք, մի բարկյան։ Մի բարկյան կներեք այս հարցին պատասխանեմ, հետո մնացալ այլ հարցերին։ Ճիշտ ասած, շատ մանիպուլատիվ է այս հարցերի վերաբերյալ մարդու իրավունքների պաշտպանի հաստատության գործունեության վերաբերյալ ամբողջ մեդիադաշտում, իհարկե ոչ ամբողջ, բայց ընդհանուր առմամբ մեդիադաշտում եւ հանրային գործիչների, որոշ գործիչների կողմից արվող, այսպես, հա, ընդհանուր տարածվող տեղեկատվությունը, որովհետեւ օրինակ հենց այդ դեպքի հետ կապված մենք հայտարարություն ենք տարածել եւ ցավոք սրտի տարօրինակ է, երբ անձին օրինակ, հա, չտեղեկանալով հայտարարության վերաբերյալ մեզ օրինակ գալիս են եւ մեղադրում են այն բանում, որ դուք որևէ հայտարարություն հարցի վերաբերյալ չեք կներեք, էլի ձեզ չի մտածում, որ ձեր հայտարարությունները գործնականում ոչինչ չեն փոխում։ Իսկ կներեք մարդու իրավունքների ո՞ր պաշտպանի հայտարարություններն եք դուք համարում, որ գործնականում որևէ բան են փոխում։ Մարդու իրավունքների պաշտպանները, կներեք, մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը, կարծես թե նաև մեր հանրային ընկալումներն են սխալ եւ ուրախ կլինեմ մենք վերաբերմունք, չի՞ ձեր ինքը։ Կներեք, կներեք, թույլ տվեք պատասխանել ձեր հարցին, հարգելի լրագրող։ Թույլ տվեք պատասխանել ձեր հարցին։ Մարդու իրավունքների պաշտպանի հայտարարությունները, խնդրում եմ նախ ուսումնասիրել նոր դրանց բացակայության վերաբերյալ դիրքորոշումներ արտահայտել, առաջնահերթ սա բոլորին կխնդրեմ։ Կոնկրետ դեպքի առնչությամբ, կոնկրետ դեպքի վեհապարի հետ կապված մենք հայտարարություն չենք տարածել, որովհետև ես նորից նշեցի, հարգելիներս, ես չեմ այն, կներեք, կներեք, ես այն իրավասում Արմինը չեմ, որը պիտի այդ հարցի վերաբերյալ դիրքորոշում արտահայտի։ Ես նորից նշեցի, իմ իրավասությունը Հայաստանում բոլորի կրոնական համոզմունքների հավասարությունը երաշխավորելն է եւ այնպիսի միջավայր ձևավորելն է, որպեսզի բոլոր կրոնական համոզմունքներ ունեցող մարդիկ իրենց անվտանգ զգան այդ միջավայրում։ Հիմա կոնկրետ դեպքի հետ կապված, կոնկրետ դեպքի հետ կապված, կոնկրետ դեպքի հետ կապված մենք տարածել ենք հայտարարություն, ընդ որում դատապարտել ենք ոչ միայն տվյալ պարագայում ընդհանրապես ուժի կիրառման հետ կապված հարցը, այլ պատգամավորների մասով ազատությունից զրկման հետ կապված գործիքակազմերը, որովհետև դա դատապարտել ենք ոչ թե առաջին անգամ, այլ արդեն երրորդ անգամ, եւ հենց դա է պատճառը, որ այդ հայտարարության տեքստում դա դիտարկել ենք շատ խնդրահարույց եւ նորից հորդորել ենք մշակել պատշաճ գործիքակազմեր խնդիրը լուծելու ուղղությամբ։ Եթե դուք այդ ամեն ինչ անում եք, ինչու են քաղաքի տարբեր հատվածներում եւ սոցցանցերում շարունակ հայտնվում գրություններ, որ քննարկվում է մարդու իրավունքների պաշտպանը։ Ես այս հարցին տարբեր ժամանակահատվածներում պատասխանել եմ, իմ պատասխանը չի փոխվել։ Կներեք, կներկացնեք բովանդակային առումով, ինչ չենք արել բովանդակային, ոչ թե պարզապես վերացական։ Գրությունները կարևոր չեն, վերացական չեն, բովանդակային, կոնկրետ կասեք, օրինակ, որ հարցի վերաբերյալ ինչ պիտի անենք եւ չենք անել, եւ ես ես պատասխանեմ այդ հարցին։ Բայց ներողություն, ես լինեմ մեկտեղերով հակառակը։ Ներողություն, հենց նոր դրա վերաբերյալ էինք խոսում, հենց նոր խոսում էի դրա վերաբերյալ մեր հայտարարության մասին, կներեք։ Ներողություն, ունեք հարցեր դրասից, մենք հենց նոր խոսում ենք այդ հարցի վերաբերյալ։ Ենք վերաբերին, ասենք նորմալ է, որ կարող են ասենք մի
Որևէ թիրախավորում բնականաբար նորմալ չէ ոչ վեհապարին, ոչ ցանկացած այլ անձի, եւ բնականաբար դրա վերաբերյալ ես նաեւ տեսակ ազգային ժողովում հրապարակային խոսեցի, որ այստեղ անձերն էլ արդեն կապ չունեն, այստեղ ընդհանրապես երևույթը կապ ունի եւ որևէ անձի թիրախավորում, լինի դա մարդու իրավունքների պաշտպան, լինի դա վեհապար, լինի գործադիր իշխանության ներկայացուցիչ օրենսդիր կամ ցանկացած այլ քաղաքացի խնդրահարույց է։ Տիկին Մանասյան, դուք վերջին շրջանում Տավուշի այդ գյուղերի հետ կապված խորհրդարանում հայտարարեցիք, պատգամավորներից մեկը հարցրեց, սեփականության վկայականների հետ կապված հայտարարեցիք, որ պարզաբանումներ եք, եթե մոտավորապես այդ էր, որ պարզաբանումներ եք խնդրել պետական մարմիններից, մարդկանց սեփականության վկայականի եւ դրանց հետ կապված, եւ ուզում եմ հասկանալ, այնտեղ մարդիկ կան, որոնք ունեն սեփականության վկայականներ, դուք այստեղ սեփականության իրավունքի խախտման ուսումնասիրություն արվեց, ինչ կան դեպքեր, որ խախտվում են սեփականության իրավունքը, եւ ձեզ համար օրինակ պարզ է, թե ինչպես են մարդիկ ստացել սեփականության վկայական, եթե դրանք իշխանությունը համարում է ադրբեջանական տարածքներ։ Սեփականության իրավունքի վկայականների հետ կապված մի փոքր այլ հարց է ես իրականում բարձրացրել։ Ես բարձրացրել եմ այն հարցը, որ անկախ նրանից անձինք ունեն սեփականության իրավունքի վկայական, թե չունեն սեփականության իրավունքի վկայական, նրանք պարտադիր պիտի բնականաբար ստանան փոխհատուցում։ Տեսեք, ընդհանրապես սեփականության իրավունքի սահմանափակման կամ սեփականությունից զրկման ինստիտուտը ինքը գոյություն ունեցող ինստիտուտ է, այսինքն ինքը տարածված ինստիտուտ է, պարզապես դրա հիմքերը պետք է նախ պատշաճինեն, եւ բացի դրանից նաեւ պիտի առաջին հերթին շատ կարեւոր է այս փոխհատուցման հանգամանքը եւ այլն եւ այլն։ Հիմա փոխհատուցման տեսանկյունից ես անձամբ շատ լուրջ հաղորդակցություն եմ վարել անընդհատ պրոցեսի հենց սկզբից պետական իրապասում մարմինների հետ, եւ պահանջել եմ, որպեսզի այդ փոխհատուցման գործիքակազմերը պարտադիր կիրառվեն ընդ որում այն մեթոդաբանությամբ, որը հենց կարող է միջազգային չափանիշներին վերաբերելի լինել եւ այլն։ Ես ստացել եմ հավաստիացում, որ այդ տեսանկյունից չեն լինի խնդրահարույց իրավիճակներ, որովհետեւ պետական մարմինները պատրաստ են անձանց փոխհատուցում տրամադրել։ Ինչ վերաբերում է խնդրին վերաբերելի այլ հարցերին, ինչ է դուք փոխհատուցման հատվածն եք ասում, բայց մարդիկ պնդում են, որ դե ցույց են տալիս եւ պետական մարմիններն էլ չեն հերքում, որ այո, ունեն սեփականության վկայականներ մոտ 5 տասնյակից ավել։ Եթե այդ տարածքները Հայաստանի դե յուրե տարածքներ չեն, օրինակ դուք փորձել եք ստանալ այդ հարցի պատասխանը, ինչպես են մարդիկ ստացել սեփականության վկայականներ, ինչպես է խախտվում նրանց իրավունքը հիմա, դրանք մեր մանդատը իրականում այդքան լայն չէ, եւ մենք բնականաբար ոչ բոլոր հարցերի հետ կապված ենք մեր ուսումնասիրությունները իրականացնում, եւ այս պարակայում մեր ուսումնասիրությունը կենտրոնացել է մարդկանց իրավունքների, կոնկրետ իրավունքի պաշտպանության վրա, մասնավորապես իրենց փոխհատուցում տրամադրելու դիտանկյունից, բայց նաեւ բնականաբար հարակից այդ հարցերը կարող են իսկ օրինակ երբ որ արդարադատության նախարարությունը ասում է ճշգրիտ չեն եղել այդ վկայականների տրման գործընթացում, սխալ կարող են լինել այդ հարցի պատասխանելիս, ասում են սխալմունք եւ այլն, չեմ կարծում, որ սա նախադեպ է հետագայում ցանկացած մեկի սեփականության իրավունքի ձգելու համար։ Բնականաբար կարող են հնարավորինս սխալմամբ վկայական տրամադրել։ Ես չեմ կարող դա ասել, որովհետև ես իրականում այդ հանգամանքներին տեղեկացված չեմ, հանգամանքներին տեղեկացված չեմ։ Օրինակ, որ մարդկանց 50-ից ավելի մարդիկ իրենց սեփականությունը կորցնում են, պետության իշխանությունը հայտարարում է, որ անօրինի են տվել, ապօրինի են տվել այդ վկայականները։ Ձեզ օրինակ որպես Հայաստանի ուզում ես հարց։ Շնորհակալ եմ արձագանքի համար, ես ձեր հարցին փորձեմ շարունակել պատասխանել։ Իրականում մենք եթե այդքան լայն սկսենք խնդիրները ուսումնասիրել, բոլոր քաղաքացիների խնդիրները մենք այդքան լայն պիտի ուսումնասիրենք, եւ մանդատին վերաբերելի չի լինի։ Հետևաբար մենք մանդատին վերաբերելի հարցերը ընտրում ենք եւ անդրադառնում ենք դրանց, եւ այս պարագայում համարել ենք, որ մեր մանդատին վերաբերելի խնդիրը սա է, բայց բնականաբար մենք հարակից մնացալ խնդիրներին անդրադարձ կարող ենք կատարել, պարզապես նկատի ունեցեք, որ այն process-ները, որոնք ընթանում են, դրանք զու
օգտներ, պետական process-ներ չեն, եւ այս առումներով մարդու իրավունքների պաշտպանության հաստատությունները շատ սահմանափակ են իրենց գործողությունների համատեքստում։ Եթե դիտարկեք օրինակ միջազգային փորձը մարդու իրավունքների պաշտպանության ազգային հաստատությունների արտաքին հարաբերություններին վերաբերելի հարցերում հանդես գալու, նրանք կարելի ասել գրեթե հանդես չեն գալիս ինքնուրույն։ Ահա, շատ լավ, բայց դուք օրինակ ներքին այդ ձեր ուսումնասիրությունների կամ ունեցած ձեր ինֆորմացիայի արդյունքում ձեզ օրինակ դուք ունեք այդ հարցի պատասխանը, մարդկանց սիրահարված սեփականությունը, որ վերցվում է, դա Հայաստանի տարածքներում է տրվել, թե Ադրբեջանական, ինչ է դա հարցի պատասխանեցի այս մասով այսքանը։ Եվ եւս մի հարց կներեք, այլ մարդիկ կան, կներեք, դուք արդեն հարց տվել եք, էլի, եթե այլ մարդիկ կան հարց տալու։ Ինչո՞ւն է թերախավորում է հայարակելական եկեղեցին, դուք ասացիք, որ անջուր պետք է աստերության, ի՞նչ է վերջին տարիներին։ Ես ասացի ներդաշնակության վերաբերյալ, որը այդ ներդաշնակությունը պետք է լինի, ես իրականում խոսում եմ ընդհանուր, որովհետև թե պետությունը եւ թե նաեւ եկեղեցին մեզ համար, բոլորիս համար շատ կարեւոր սուբյեկտներ են, այդ պետական իշխանությունը, այդ պետական իշխանությունը հայարակելական եկեղեցին։ Հարգելիներս, դա այս պահին իմ մանդատին վերաբերելի հարց չէ, եթե ունեք մանդատին վերաբերելի հարցեր, կհնչեմ դրանք։ Իսկ դուք տեղյակ եք այդ վկայական ունեցող անձանցից քանիսն են համաձայնել վերցնել այդ փոխհատուցումը, մարդիկ ինչու չեն վերցնում, որովհետև կան մարդիկ, ովքեր նաև հարաժարվում են այդ փոխհատուցումից, իրենց այդ տեղեկությունները ունեք, իրենց հետ շփվում եք։ Ես այսպես ասեմ, իմ տարածքային ստորաբաժանման ղեկավարը անընդհատ կապի մեջ է քաղաքացիների հետ, մենք փորձում ենք ուշադրության կենտրոնում պահել խնդիրը, այս պահին ես քանի որ ես չեմ խնդրի, քանի որ ես չեմ այսպես ասած ինֆորմացիայի հիմնական տնօրինողը, ես հրապարակային դրա վերաբերյալ հանդես չեմ գա, որովհետև նաև խորհրդապահության ինստիտուտը կամ այդ գործնական պարագայում քաղաքացիներին վերաբերելի հարցերում ես չունեմ նրանցից համաձայնություն նշված խնդրի վերաբերյալ խոսելու, բայց բնականաբար կարծում եմ պատճառները դուք եք հրապարակային դաշտում լսել, այս առումով եթե ասելիք ունենանք, կարծում եմ ճիշտ կլինի, կամ քաղաքացիների մտահոգությունները, որ թե ինչ հիմնավորումներով չեն վերցնում, ինչու, տեսնում եք այդպիսի ռիսկեր, որոնք իրենք են թվարկում անվտանգային։ Հարկելիներս, մեր ինստիտուտը ոչ թե մտահոգություններ կիսելու համար է, այլ մեր ինստիտուտը տեսնում եք մարդկանց գենսակերպը այնտեղ շարունակելու սահմանազատումից հետո։ Գիտեք, մեր ինստիտուտը իրավունքների հետ կապված խնդիրներ տեսնելու պարագայում դրանք հասցեավորելն է ինստիտուտի հիմնական նպատակը, պաշտպանությունը իրականացնելը, անվտանգային խնդիրները ես եմ ամեն օր բարձրացնում սահմանամերձ բնակավայրերի հետ կապված, եւ հաստատ ես այն անձը չեմ, ում պետք է նշված խնդրի վերաբերյալ հարց տալ, որովհետեւ իմ բոլոր